Այսօր Երևան Էքսպոյի շրջանակներում ներկայացնում են Երևանի Հայբուսակ համալսարանը, որը հիմնադրվել է 1991 թվականին Ակադեմիկոս Լևոն Հարությունյանի կողմից։ Համալսարանում գործում են 4 ինստիտուտներ՝ Բժշկական ինստիտուտ, Տնտեսագիտության կառավարման և ինֆորմատիկայի ինստիտուտ, Իրավագիտության և միջազգային հարաբերությունների ինստիտուտ և Ռուսական արվեստի և հումանիտար գիտությունների ակադեմիա։ Իհարկե ամեն ինստիտուտում արդեն գործում են իրենց ֆակուլտետները։ Բարձրաչափերը համալսարանում իհարկե տատանվում են կախված ֆակուլտետից և ինստիտուտից, հումանիտարները սկսած 250,000 դրամից մոտավորապես մինչև ավելի բարձրաչափերով ֆակուլտետներ, օրինակ բժշկական, բուժական գործ, ստոմատոլոգիա, որը հասնում է մինչև 825,000 դրամը, բայց համալսարանը առաջադիմության համար դրամադրում է զեղչեր, մենք ունենք զեղչային ճկուն համակարգ, նաև համագործակցում ենք բազմաթիվ միջազգային բուհերի հետ և ունենք մեծ քարակության փոխանակման ծրագրեր և մեր համալսարանը միակն է և առաջինն է և միակն է Հայաստանում, ով բացի պետական հավատարմագրումից նաև 2019 թվականից ունի ԵԿԱ եվրոպական հավատարմագրումը։ Մենք ներկայացնում ենք Երևանի Մեհրաբյանի անվան բժշկական քոլեջը։ Մեր քոլեջն առաջինն է, որն անցել է, որն ունի եռալեզու միջազգային դիպլոմ, որը անցնում է տարբեր երկրներում։ Ունենք 9-ի բազայով և 12-րդ դասարանի բազայով, 9-ի բազայով սովորում են 2-ից 4 տարի, իսկ 12-ի բազայով 2-ից 3 տարի։ Ունենք 9-ի բազան ունի ընդունելություն on-line նախապատրաստական դասընթացների միջոցով, որի ժամանակ ուսանողն ընդունվում է առանց հարցազրույցի և քննության։ Մեր վարձերը սկսվում են 170,000-ից, մասնագիտություններից ունենք դեղաբանություն, ատամնատեխնիկական գործ, կոսմետոլոգիա, բուժական կոսմետոլոգիա, մանկաբարձական գործ, քույրական գործ, այդքանը։